Բարքորը որդուն և Սուրբ Հոգուն։ Ամեն։ Սիրելի քույրեր և սիրելի եղբայրներ, երբ որ մենք լսում ենք, կարդում ենք անարակ որդու պատմությունը, միշտ շեշտը դրվում է անարակ որդու, առաջ այդ փոքր որդու վրա, որը գնաց, հետո վերադարձավ, և շատ ճիշտ արվում, որտև առակը հիմնականում դրա մասին է, բայց այսօր կուզենամ երկրորդ որդու մասին մի քիչ խորհրդացենք միասին, որտև դա էլ շատ կարևոր է, եթե Հիսուս այդ առակի մեջ նաև պատմել է երկրորդ որդու մասին, ավակ որդու մասին, ուրեմն կարևոր բան կա, որ մենք կուզենանք Հիսուսով, որ ուզում է մեզ հայտնի, այսօր Աստծո ողորմությունով կփորձենք քննել և կկարդանք Ղուկասի ավետարան 15-րդ գլխի 25-րդ տնից. Բարքորը որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Իսկ նրա ավակ որդին, որ դաշտում էր, երբ եկավ ու մոտեցավ տանը, երգի ու պարի ձայներ լսեց, և կանչեց ծառաներից մեկին ու հարցրեց, թե ինչ է դա, նա էլ ասաց, եղբայրդ եկավ, և քո հայրը մորթեց պարարտ հորթը, քանի որ նրան ողջ և առողջ գտավ, նա բարկացավ ու չէր ուզում ներս մտնել, ուստի հայրը դուրս եկավ ու աղաչում էր նրան, և նա պատասխանեց ու ասաց իր հորը, ահա այսքան տարի է, ծառայում եմ քեզ և քո պատվերները երբեք չեմ խախտել, բայց ինձ նույնիսկ մեկ ուլ չտվիր, որ իմ բարեկամների հետ ուրախանայի, իսկ հենց այս որդիդ եկավ, որ քո ունեցվածքը բորնիկների հետ վատնեց, պարարտ հորթը մորթեցիր նրա համար, նա էլ ասաց նրան, որդիս, դու միշտ ինձ հետ ես, և ինչ որ ունեմ քոնն է, բայց պիտի ուրախանանք և խնդանք, որովհետև քո այս եղբայրը մեռած էր և կենթանացավ, կորած էր և գտնվեց։ Ինչ էր հեռացել կրտսեր որդին, ինչ էր փնտրում աշխարի մեջ, և ինչ էր տրտում ավակ որդին, որը հոր մոտ էր և չէր առեցել, հեռացել տնից, ինչի չէր կարողանում ուրախանալ, երբ որ ուրախություն էր իր տան մեջ, ինչ էր զայրացել, ինչի չէր կարողանում ներս մտնել, ինչ ա փնտրում մարդը, սիրելի քույրեր, եղբայրներ, մեկ բառով ասած երջանկություն, մարդը երջանկություն ա փնտրում, և ամեն ինչ որ անում ա, մարդը ուզում ա երջանիկ լինել, և թե կրծեր որդին, որ գնաց հորտնից, որովհետև իրան երջանիկ չէր զգում, փնտրեց այդ երջանկությունը, թե ավակ որդին, որ հոր մոտ էր մնացել, բայց էլի երջանիկ չէր զգում իրեն, և տրտում էր, և չէր կարողանում ուրախանալ, և մաղց կար իր սրտում, դառնություն կար իր սրտում, այդ կան տարի դառնացած, ջղայնացած, որ հորը ծառայել ա, իրան միատ ուլել չեն տվել, նեղված, չարացած ապրում էր հոր հետ, դժբախտ երկու որդիներ, դժբախտ մարդիկ, և կարդանք այսօրվա եկեղեցուն նյութը, և հետո կշարունակենք փարուզը, այսօր եկեղեցին կարդում է Եփեսացիներին ուղված թղթի առաջի գլխից, Պողոսը, Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը, Եփեսոսում եղող սրբերին և Քրիստոս Հիսուսին հավատացողներին, շնոր և խաղաղություն ձեզ մեր Հայր Աստծուց և Տեր Հիսուս Քրիստոսից, օրհնյալ լինի Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց բոլոր հոգևոր օրհնություններով երկնային տեղերում Քրիստոսով, ինչպես նա մեզ նրա մեջ, ինչպես մեզ նրա մեջ ընտրեց աշխարհի հիմնումից առաջ, որպեսզի մենք սիրով և սուրբ և անարատ լինենք նրա առջև,
մեզ իրեն որդեգրություն նախասարմանեց Հիսուս Քրիստոսի ձեռքով իր կամքի բարի հաճությամբ, իր գովության, իր շնորի գերազանցության, որով նա մեզ ընդունելի դարձրեց սիրելու մեջ, ում մեջ մենք փրկություն ունենք նրա արյամբ, մեղքերի թողություն նրա շնորի ճոխության չափով, որ առատորեն տվեց մեզ ամբողջ իմաստությամբ ու հասկացողությամբ, մեզ հայտնելով իր կամքի խորհուրդը, իր հաճության համաձայն, որն ինքը որոշել էր ժամանակների լրման տնօրինման համար, որ ամեն բան իմի բերի Քրիստոսի մեջ, և երկնքում, և երկրի վրա եղող ամեն բան նրա մեջ, ում մեջ մենք նույնպես ժառանգություն ստացանք, նախասահմանված լինելով ըստ նրա նպատակի, ով ամեն ինչ իրագործում է իր կամքի խորհրդով, որպեսզի մենք, որ Քրիստոսին հուսացողներից առաջինը եղանք, նրա փառքի գովեստը լինենք, ում դուք էլ հուսացիք, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, ում հավատալուց հետո նույնպես խոստման Սուրբ Հոգով կնքվեցիք, ով մեր ժառանգության գրավականն է, մինչև ծախուառնված սեփականության փրկագնումը ի գովություն նրա փառքի, ամեն։ Ահա այստեղ Պողոս առաքյալը, Սուրբ Հոգին Պողոս առաքյալի միջոցով ասում է, որ Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը մեզ օրհնեց բոլոր հոգևոր օրհնություններով, ըտենց օրհնություն չկա, որ Քրիստոսի միջոցով երկնավոր Հայրը մեզ չօրհնեց։ Մի քանի անգամ կրկնում ասում, մենք ունենք ասում նաև ժառանգություն, որ թե այս երկրի վրա, թե երկնքում պիտի ստանանք, ամեն ուրախություն, ամեն սեր Աստված տվել է մեզ, աշխարհի ստեղծումից առաջ Տերը նախասահմանել էր Հիսուս Քրիստոսի մեջ այս ամենը, որ մենք ստանանք Հիսուս Քրիստոսի միջոցով։ Մենք հավատում ենք սրան։ Եթե մենք հավատում ենք, որ Տերը մեզ օրհնել է ամեն հոգևոր օրհնություններով, բոլոր հոգևոր օրհնություններով, ինչ ենք մենք տրտում։ Այս ավակ որդին ինչ էր չարացած։ Ասում եմ, մի ուլ չտվիր ինձ, որպեսզի իմ ընկերների հետ ուտեմ։ Իսկ Հայրը նրան պատասխանում է. Որդի, դու միշտ ինձ հետ ես, և ինչ որ ունեմ քոնն է։ Ահա չեր հասկանում, ինչպես շատերս չենք հասկանում, որ Աստված ինչ որ ունի, մերն է։ Եվ ուրիշ բաներ ենք փնտրում երջանիկ լինելու համար։ Ինչ որը Տերը ունի, Քրիստոսով տվել է մեզ։ Այսօր գնացել ենք եկեղեցի, չէ՞, շատերս հաղորդություն ենք ստացել։ Տեր Հիսուս Քրիստոսը իրա մարմինն ու արյունն է տալիս մեզ։ Մեր երկնավոր Հայրը իրա որդուն տվեց մեզ, ձող տվեց, իր արյունը թափեց մեր փրկության համար, տալիս է որպես ճշմարիտ երկնային կերակուր, որպեսզի մենք հավիտենական կյանք ունենանք։ Այդ Տերը, որ Հիսուսին է տվել մեզ, ինչ պետք է պահի իրան, եթե իր ամենասիրելին, ամենակարևոր բանն է տվել իր միածին որդուն։ Միթե տենց բան կա, տենց օրհնություն կա, որ Տերը պիտի պահի, բայց մենք սա չենք հասկանում, կամ էլ հասկանում ենք, բայց մեր պրակտիկ կյանքում, իրական կյանքում մոռանում ենք սրա մասին։ Սատանան, շատ լավ իմանալով, որ մարդը երջանկություն է փնտրում, մարդուն, մարդկությանը առաջարկում է երջանկությանը փոխարինող բաներ, չգիտեմ հայերեն ոնց են ասում, ռուսերեն սպես բարկա, սուրագատ, այսինքն, ինչ, փոխնակ, այո, փոխնակ, շատ ճիշտ է, շնորհակալություն, փոխնակ բաներ, փոխարինող բաներ, ոչ իրական բաներ, դա կարելի այսպես ամենաբիրտ, ամենակոպիտ, ասենք, ուտելուց սկսած, մինչև գիրք կարդալը, այսպես երաժշտություն լսելը բան, ինչ եմ ուզում ասեմ, որ Սատանան երջանկությունը, ճշմարիտ երջանկությունը փոխում է ժամանակավոր հաճույքներով, այս հաճույքը կարա լինի մարմնական, կարա լինի մտային, կարա լինի այսպես շնչավոր և այլ բաներ, և բայց ճշմարիտ հաճույքը, որ հոգևոր հաճույքն է, որ Տերը մեզ տալիս է Քրիստոսի միջոցով, Սատանան այսպես խափում է մարդկանց և այս տարբեր հաճույքներով ուզում է խափի։ Իսկ ինչ են մարդիկ խափնում։
Ինչա այդքան հեշտ Սատանան կարողանում խափի մարդկանց։ Որովհետև Սատանան չի առաջարկում այնպիսի բաներ, որ մարդու սրտին հաճելի չի եւ մտքին հաճելի չի։ Սատանան առաջարկում է արդարություն, որտեղ մարդ ուզում է արդարություն, բայց Սատանան առաջարկում է կեղծ արդարություն։ Սատանան առաջարկում է ճշմարտություն, որտեղ մարդ ուզում է ճշմարտություն։ Ես չեմ խոսում հոգեկան հիվանդների դիվապաշտների մասին, ես խոսում նորմալ սովորական մարդկանց մասին։ Բայց Սատանան առաջարկում է կեղծ ճշմարտություն։ Սատանան ուզում է, որ մարդկությունը Քրիստոսից բացի ուրիշտեղ փնտրի այս ամեն ինչը։ Տերտուղիանոսը, ամենահին քրիստոնյաներից մեկը, այսպեսի մի խոսք է ասել ժամանակին, և հետո Սուրբ Հայրերը շատ են կրկնում այս բանը։ Տերտուղիանոսն ասել է, որ մարդու հոգին, ցանկացած մարդու հոգի քրիստոնյա է, այսինքն ցանկացած մարդ կապ չունի ինչ կրոնից է, անհավատ է, ինչ է, իր հոգին քրիստոնյա է, որտեվ Աստված այսպես է ստեղծել, քրիստոնյա է ստեղծել։ Ցանկացած մարդ գիտի ինչն է ճիշտ, ինչն է սխալ, ցանկացած մարդ գիտի ինչն է բարի, ինչն է չար, որպես, բայց Սատանան, ինչպես ասացի, այս սուրագաթը, այս ինչեր բառը, փոխնակը, այո, այս փոխնակը մեզ կերակրում է որպես իրական երջանկություն, և մենք շատ հաճախ այս խայծը կուլ ենք տալի ցավոք սրտի։ Եվ ահա այս երիտասարդ տղան գնացել էր աշխարհի մեջ երջանկություն փնտրելու, փնտրեց, հեռացավ հորից, փնտրեց այդ երջանկությունը և չգտավ։ Ինքը իր հորը սիրում էր, հարգում էր, պատվում էր, բայց երջանկություն չէր գտնում, չէր բավարարում հորտան մեջ եղող այդ նիստուկացը, դիրքը իր և այլը, համաձայն չէր հոր պատվիրանների և խոսքերի հետ, Սատանան խաբել էր իրան։ Նա հեռացավ հորից, բայց տեսնում ենք, որ սրա վերջը շատ լավ էր, վերադարձավ, երբ որ վերադարձավ հոր մոտ, գտավ այն, ինչ որ փնտրում էր, մտան ուրախության մեջ, երջանկության մեջ, փառքի մեջ, գտավ այդ սերը, որ փնտրում էր, ճշմարիտ սերը, ոչ թե օրհնիկների սերը, անառակների սերը, գտավ ճշմարիտ ուրախությունը, ոչ թե հարբեցողության կամ չգիտեմ ինչի ուրախությունները։ Իսկ մեծ որդին, լինելով հորմոտ չէր, հորից հեռու էր։ Եվ շատ հաճախ մեր կյանքի մեջ այսպես լինում է, գիտեք։ Մենք էլ շատ հաճախ լինելով եկեղեցում, լինելով համայնքում, այսօր էլ հավաքվել ենք, ինչ ենք հավաքվել, որպեսի Քրիստոսի հետ լինենք, որպեսի Քրիստոսին մոտ լինենք, բայց հիմա ես չգիտեմ մեր մեջ կանգնած կամ նստած մարդկանցից, հիմա որստեղ նստած ենք, մենք Քրիստոսի հետ ենք, թե մեր միտքը թափառում է, մեր զգացմունքները ուրիշտեղ են, մենք մեր երջանկությունը այստեղից դուրս ենք գալու, գնանք ուրիշտեղ փնտրենք։ Կարողանում ենք արդյոք վայելել Սուրբ Հոգու ներկայությունը, Տեր Իսուս Քրիստոսի ներկայությունը, թե չէ։ Ես չգիտեմ, ամեն մեկս գիտի, եթե չգիտի, թող աղոթք անենք, որպեսզի Տեր Աստվածը բացի մեզ, ինչ ենք մենք փնտրում, որտեղ ենք փնտրում մեր երջանկությունը, մեր խաղաղությունը, մեր սերը։ Թե չէ կարողա մենք էլ, գիտեք, դառնանք անառակ որդիներ կամ դառնանք ավակ որդիներ, որոնք արտաքին տեսքով կարծես թե ծառայում են հորը, կարծես թե երբեք, ուրեմն ոչ մի բանից դուրս չեն եկել, բայց մեր սրտի մեջ լինի նեղվածություն, չարություն, անբավարարվածություն, մեր հոր, երկնավոր հոր հանդեպ, մեր եղբայր քույրերի հանդեպ։ Եվ այս բանը երևում է շատ հաճախ այսպես խաղաղ պայմաններին չի երևում, բայց երբ որ Աստված թույլ է տալի որոշ փոթորիկներ պատահեն մեզ, այդ ժամանակ ցույց է տալի մեր իրական հավատը, մեր իրական ուրեմն փորձությունը, մեր իրական վստահությունը Աստծո հանդեպ։ Հիմա կարդանք երկու փորձության մասին և շարունակենք։ Եվ նույն օրը, այս սակարդում Մարկոսի ավետարանից, 4-րդ գլխից,
Եվ նույն օրը իրիկնապահին նրանց ասաց, եկեք ասնենք այն կողմը։ Եվ երբ ժողովրդին ուղարկեցին, իրենց հետ առան նրան, որ արդեն նավակում էր, եւ նրա հետ ուրիշ փոքրիկ նավեր էլ կային։ Եվ մեծ փոթորիկ բարձրացավ եւ ալիքները խփում էին նավին, այնպես որ այն արդեն լցված էր։ Ինքը նավակի ետևի կողմում բարձի վրա քնած էր, եւ նրան արտնացրեցին ու ասացին. «Վարդապետ, քո հոգը չէ, որ մենք կորչում ենք»։ Եվ արթնանալով նա սաստեց քամուն եւ ծովին ասաց. «Խաղաղվիր, հանդարտվիր»։ Եվ քամին դադարեց ու մեծ խաղաղություն իջավ։ Եվ նա ասաց նրանց. «Ինչու եք այդքան վախով լեցում, ինչպես է որ հավատում եք»։ Եվ նրանք իսկ վախեցան ու իրար ասում էին. «Ով է արդյոք սա, ում նույնիսկ քամին ու ծովն են հնազանդվում»։ Երկրորդ փորձությունը, որ պետք է կարդանք, Մատթեոսի ավետարանից պետք է կարդանք 14-րդ գլխից, նմանատիպ մի պատմություն, բայց մի քիչ ուրիշ։ Եվ Հիսուսը անմիջապես ստիպեց իր աշակերտներին, որ նավը մտնեն և իրենից առաջ անցնեն մյուս կողմը, մինչև ինքը ժողովրդին արձակի։ Եվ երբ ժողովրդին արձակեց, լեռը բարձրացավ առանձին աղոթելու, ու երբ իրիկուն եղավ, նա այնտեղ միայնակ էր։ Իսկ նավը արդեն ծովի կենտրոնում ալեկոծության մեջ էր, որովհետև քամին հակառակ կողմից էր։ Եվ գիշերվա 4-րդ պահին Հիսուսը դեպի նրանց գնաց քայլելով ծովի վրայով։ Եվ երբ աշակերտները տեսան նրան ծովի վրա քայլելի, ստագնապի մատնվեցին, ասելով. «Սա մի ուրվական է»։ Եվ վախից աղաղակեցին։ Իսկ Հիսուսը անմիջապես խոսեց նրանց հետ ու ասաց. «Քաջ եղեք, ես եմ, մի վախեցեք»։ Պետրոսը պատասխան տվեց նրան ու ասաց. «Տեր, եթե դու ես, հրամայիր ինձ, որ ջրի վրայով քեզ մոտ գամ»։ Եվ նա էլ ասաց. «Եկ»։ Եվ Պետրոսը նավից իջնելով ջրի վրայով գնաց դեպի Հիսուսը, բայց ուժգին քամին տեսնելով վախեցավ, և երբ սկսեց սուզվել, աղաղակեց ասելով. «Տեր, փրկիր ինձ»։ Եվ Հիսուսը անմիջապես ձեռքը մեկնելով բռնեց նրան ու ասաց. «Թերահավատ, ինչու երկմտեցիր»։ Երբ նավը մտան, քամին հանդարտվեց։ Այն ժամանակ նրանք, որ նավի մեջ էին, եկան և երկրպագեցին նրան, ասելով. «Իրապես, դու Աստծո որդին ես»։ Հիմա քարոզը թողենք ստեղ, մի հատ վկայություն պատմեմ ձեզ և անցնենք առաջ, թե ոնց Աստված բռնեց ինձ իմ իմաստության մեջ, վատ իմաստով բռնեց, այսպես ասած։ Եվ երբ որ այս հատվածները սաղս գիտենք անգիր, 100 անգամ կարդացել ենք, 1000 անգամ էլ լսել ենք, ես իմանալով, գիտնական լինելով, իմանալով, որ Մարկոսի ավետարանը Պետրոս առաքյալի անմիջական թելադրանքով ա գրել, ասեցի այս հատվածը կարդամ, որ Պետրոսը ջրի վրա քայլել, այս հատվածը կարդամ Մարկոսի ավետարանից։ Բացում եմ Մարկոսի ավետարանը կարդում եմ, շատ կարճ ա գրած, եւ այս բանը չկա, որ Պետրոսը ջրերի վրա քայլել ա։ Մոռացել էի մի բան, որ մեր առաքյալները շատ համեստ մարդիկ են եղել, եւ այն ինչ որ Պետրոսը թելադրել էր Մարկոսին, չէր թելադրել, թելադրել իրանց վախը բան, բայց չէր պատմել, որ ինքը ջրի վրայով քայլել ա։ Բացեցի Մատթեոսի ավետարանի մեջ գտայեցի, որտեղ Մատթեոսն էլ էր նավակում և ինքը գրել էր, էլի համեստ մարդ լինելով Պետրոսի հրաշքն էր գրել, չէր նախանձե Պետրոսի։ Աստված դաստիարակեց ևս մեկ անգամ, ասելով, որ եթե դու լինեիր ծովի վրա քայլող, հիմա սաղի Հայաստանը, ինչքան էլ բարեկամ և ծանոթ կա դրսերում, հիմա իմացել էին, չէ, բայց Պետրոսը հատուկ իր ավետարանի մեջ, այսինքն Մարկոսի ավետարանի մեջ արգելել է գրել այս հատվածը, որ մենակ իր վախը երևա, անհավատությունը երևա, բայց չերևա իր մեծ գործը, որ ինքը ջրի վրա քայլում էր։ Մինչդեռ Մատթեոսի ձեռքերը ազատ էին այս իմաստով և գրել էր, ուրեմն դրա համար այդ հատվածը կարդացի Մատթեոսի ավետարանից այս հատված, իսկ այն մյուս հատվածը կարդացի Մարկոսի ավետարանից, որտեղ փոքրիկ մանրամասներ կան։ Հիմա վերադառնանք մեր քարոզին։ Ինչ էր կատարվել։ Երկու փոթորիկ, երկու դեպ, մի տեղում Հիսուսը նավակի մեջ էր, իրենց հետ էր, մի տեղում Հիսուսը իրենց հետ չէր։ Երբ որ Հիսուսը իրենց հետ էր, սա ենթադրենք այսպես, մոտարապես սա է, որ ավակ որդին հոր հետ էր, հայրը
ավակ որդու հետ էր, բայց Հիսուսը քնած էր, քնած։ Իրանք վարպետ ձկնորսներ լինելով, մարդ լինելով, այսպես վստահելով իրենց ուժերին, որոշել էին այս փոթորիկից փրկվել իրենց ուժերով, եւ իսկ Հիսուսը քնած էր։ Շատ հաճախ մենք էլ փոթորիկների ենք հանդիպում այս աշխարհում, բայց Հիսուսը, որ մեր հետ է միշտ, մեր սրտի մեջ է, մեր համայնքի մեջ է, մեր եկեղեցու մեջ է, շատ հաճախ մենք քնասնում ենք սա եւ ուզում ենք մեր ուժերով, մեր ուրեմն կարողություններով, մեր իմաստությունով այս հարցերը լուծենք։ Բայց որ ուշադիր կարդանք, Հովհաննես Ոսկեբերանը ասում է Ավետարանը, որ կարդում եք, շատ ուշադիր կարդացեք, այնտեղ մանրամասները ոչ մի տառ, ոչ մի բառ ավել գրած չի։ Ճիշտ է, թարգմանության մեջ որոշ բաներ կորում են, բայց այստեղ կարևոր բաներ կար, որ ասում է, մինչև որ նավը արդեն լցվել էր ջրով, այնքան պայքարեցին, որ նավը լցվել էր ջրով, արդեն խորտակվելու էր։ Սա հոգևոր կյանքի օրենքներից է, էլի։ Մենք որ առանց Հիսուսի պայքարում ենք աշխարի դեմ, աշխարի բաների դեմ, աշխարը պայքարում ենք, առանց Հիսուսի մենք ուժ չունենք։ Դիվային ամբողջ ուժերը, զորությունները աշխարի այս համակարգերի հետ լցվում է, մեր նավակի մեջ է լցվում այս ծովը արդեն, այս աշխարի ուրեմն բաները, եւ մենք սկսում ենք սկել։ Եվ այդ ժամանակ լավ էր, Քրիստոսին արթնացրեցին եւ Տերը մեկ խոսքով հանդարտացրեց այս փոթորիկները։ Այսօր մենք էլ լուրջ փոթորիկների մեջ ենք եւ տարբեր բաներով ուզում ենք պայքարել այս փոթորիկների մեջ, թե ազգային իմաստով, թե եկեղեցական իմաստով, թե մեր հոգեոր կյանքի իմաստով, եւ պայքարում ենք մոռանալով, թե ով կա Աստված, ինչ ա տվել մեզ, ում ա տվել մեզ։ Շատ հաճախ ենք մենք մոռանում եւ մեր հույսը դնում ենք մեր մտքի վրա, մեր կարողության վրա, մեր վարպետության վրա, մեր ուրեմն աշխարհիկ իմաստության վրա եւ այլն։ Բայց երբ որ արդեն սկում ենք, այն մարդիկ, որոնք Հիսուսին չեն արթնացնում, չեն դիմում Տիրոջը, չեն աղաղակում ասելով Տեր, իմիջայլոց էստեղ էլի այդ ասում հոգդ չէ, մնաց են գալի Հիսուսի վրա, էլի, եւ Պետրոսն է ասել բանը, Մարկոսի ավետարանում է գրել սա, Պետրոսը էլի համեստ մարդ լինելով, անկեղծ մարդ լինելով, գրել է, թե ոնց են դիմել իրանց ուսուցչին, մուննաթ գալով, այսինքն ոչինչ, հոգնել էր մուննաթ գալի Աստծո վրա, բայց շատ ավելի անկեղծ էր իր մուննաթը, քան այն կեղծավոր խոսքերը, որ իր անկերներն էին ասում, որոնց սրտի մեջ չարություն կար Աստծո հանդեպ, մտածում էին Աստված անարդար է, բայց չէին կարողանում խոստովանել սա, իսկ Հոբը այդպես չէր մտածում, դրա համար էր մուննաթ գալի Աստծո վրա, Հոբը գիտեր, որ Աստված արդար է, եւ դրա համար Աստված ասեց Հոբը ավելի լավ խոսած ինձ հետ, անկեղծ լինենք Աստծո առաջ, թեկուզ մուննաթ կանք Աստծո վրա, բայց անկեղծ սրտով, մի վախեցեք անկեղծ լինելուց, վախեցեք կեղծավոր լինելուց։ Հիսուսը ասում է, վախեցեք, հեռու մնացեք փարիսեցիների, սադուկեցիների թթխմորից, որ կեղծավորությունն է։ Հիսուսը շատ լուրջ է զգուշացնում իր զավակներին այս կեղծավորությունից։ Կեղծավորությունը սատանայի խաբեություններից մեկն է, որ մեզ թվում է, թե մենք քրիստոնյա ենք, մեզ թվում է, թե Տերը մեզ հետ է, բայց այդպես չի։ Մեզ գովում են կողքից, բաներ են ասում, մենք ճիշտ ենք պահում մեզ հասարակության մեջ, հասարակության իմաստով եւ այլն, եւ մեզ թվում է, թե մենք Քրիստոսի հետ ենք, բայց Քրիստոսը մեր հետ չի։ Երկրորդ պատմությունն էլ այսպես էր, իրանք նավակի մեջ էին, բայց Քրիստոսը իրանց հետ չէր, նույնիսկ իրանց հետ չէր, որ քնած լիներ, եւ փոթորիկը նորից խփում էր, ասում է, քամին հակառակ կողմից էր փչում, այսինքն իրանք ուզում էին գնային մի տեղ, նպատակ ունեին հասնելու մի տեղ, բայց քամին հակառակ կողմից փչում էր, այսինքն լուրջ ընդդիմություն կար, լուրջ այսպես հակառակություն կար իրանց, եւ չէին կարողանում, եւ Հիսուսը, տեսնելով, որ չեն կարողանում, որոշեց շտապ մոտենա իրանց, դրա համար ջրի վրա քայլելով սկսեց գալ, եւ տեսնում ենք, որ Պետրոսը
ասես, Տեր, եթե դու ես, ասա, որ ես էլ գամ, նույն ձևի քայլեմ ջրի վրա, պետք Հիսուսն ասաց արի, Պետրոսը իջավ եւ քայլեց։ Շատ հաճախ Հիսուսը հեռացած է լինում մեր մեջից։ Ինչն էր պահում Պետրոսին, առաքյալներին այդ ծովի անդունդից, որ սկեին։ Այդ բարակ փայտը, լոտկավունցը, նավակի բարակ փայտը, տակի, դա էր պահում ծովի և Պետրոսի և առաքյալների միջև։ Այդ փայտը, որ չլներ, իրանք բոլորը սկելու էին, ուրեմն ծովի անդունդը, խորտակվելու էին։ Եվ ահա, լոգիկայից դուրս մի բան արեց Պետրոսը, դուս եկավ այդ պահպանությունից և քայլեց ջրի վրա, որտեղ Հիսուսն էր իրան ասել։ Շատ հաճախ մենք այսպես համակարգեր ունենք, փիլիսոփայական, կրոնական, որի մեջ մենք ապրում ենք, և սա է պահում մեզ, մեր հոգևոր կյանքը, մեր ֆիզիկական կյանքը, մեր ազգային և այլ կյանքը։ Շատ հաճախ Հիսուսը ուզում է, որ մենք դուրս գանք այս համակարգից, եթե այդ համակարգի մեջ Քրիստոսը չկա, որովհետև այդ համակարգը աշխատում է մենակ խաղաղ ժամանակ, երբ որ ծովը հանդարտ է, քամին հակառակ չի փչում, բա։ Եվ Սատանան այսպեսի համակարգեր է տալիս աշխարհին, ինչպես ասացի, մեր հոգին քրիստոնյա է, ցանկացած մարդու հոգի քրիստոնյա է, և Սատանան այսպես համակարգեր է տալիս, փիլիսոփայական, կրոնական, ազգային ազատագրական, ինչի այս կամ գրավիչ հումանիզմը, կամ սոցիալիզմը, կամ ֆաշիզմը, ազգային, ինչի է գրավիչ, որտեղ Սատանան սա որպես քրիստոնեական նման մի բան է սարքել, և մեր սիրտը, մեր հոգին քրիստոնյա լինելով տրվում է սրանց, մենք տրվում ենք այս համակարգերին, ամբողջ աշխարհը տրվում է այս համակարգերին։ Շատերը ասում են մեզ, այն մյուս կրոնների մեջ էլ բարի բան կա, ճիշտ բաներ կա, իհարկե կա, ու մարդիկ ապուշ չեն սխալ բաների հետևից գնան, լիքը լավ բաներ կա բոլոր կրոնների մեջ, բուդդիզմի մեջ, իսլամի մեջ եւ այլն, բոլոր կրոնների մեջ լիքը լավ բաներ կա։ Սատանան ու հիմար չի, որ վատ բաներ դնի, ասի եկեք սխալ պաշտեք, գնացեք դժոխք, ասում է բարի եղեք, մի գողացեք, այն ինչ որ մարդը գիտի ծնված օրվանից, մի սուտ ասեք եւ այլն եւ այլն, աստծուն պաշտեք, բոլոր կրոնական համակարգերի մեջ լավ բաներ կան, բարի բաներ կան, ճշմարտություններ կան, բայց Հիսուսը չկա, Աստված չկա, ճշմարտությունը չկա։ Սատանան ավելի զարգացնելով այս բանը, այս նույն բանը մտցրել է քրիստոնեության մեջ, քրիստոնեության մեջ համակարգեր է ստեղծել կրոնական, և մարդիկ դառնում են կրոնավոր, ու այն ժամանակ ասում էին փարիսեցիներ, հիմա նորօրյա փարիսեցիներն են, բայց Հիսուսը չկա, և այդ փարիսեցիները, որոնք պետք է Մեսիային հրճակեին և լուրջ կրոնական առաջնորդներ էին, ինչ արեցին, խաչեցին Քրիստոսին, այդ համակարգը ավելի սիրեցին, բայց երբ որ փոթորիկ է լինում, այդ համակարգերը փլվում են, այդ բարակ փայտը նավակի, որ մեզ պահում է, որ չսկենք, այդ արդեն չի աշխատում, գիտեք ինչի, ծովը ինքն է լցվում դրա մեջ, ահա ծովը լցվում էր, այդ փայտը դարել էր ծովի մի, այսպես Սատանան պահում է մեզ, մարդկանց, մարդկության այնքան, մինչև այդ ծովը սկսի լցվել և արդեն այդ համակարգերն էլ չաշխատեն։ Եվ այդ ժամանակ ինչ անում Պետրոսը, դուս է գալի այդ տեղից, և գնում է դեպի Հիսուսը, գնում է ծովի վրայով, քայլում է ծովի վրայով։ Շատ նման է, գիտեք, այս փոքր որդուն, որ դուս եկավ իր հոր տնից, գնաց և այնտեղ գտավ Աստծուն, խոզերի մեջ, ցեխերի մեջ գտավ հորը և վերադարձավ։ Ճիշտ է, նույնական բան չի, ինչ որ ասում են, բայց շատ նման է, Պետրոսն էլ դուս եկավ այդ համակարգից, իր այդ մտքերից, գաղափարախոսություններից, բաներից, գնաց ջրերի վրայով և գտավ Հիսուսին, իսկ ավակ որդին, որ մնացել էր այդ իր հոր տանը, հորից շատ հեռու էր սրտով, շատ հեռու, ոչ միայն հեռու էր, այլև ճղայնացած էր հոր վրա, երազում էր, երբ պետք է հերը մեռնի, այդ ուլը, կովը, ինչը մորթի ուտի, կրճապես,
Բայց չգիտեր, որ սաղ իրանն է, սաղ իրանն էր։ Հայրը տվել էր, ինքը չեր վերցնում։ Հայրը մեզ բաներ է տալի, մենք չենք վերցնում։ Մենք չենք վերցնում, մենք սովորենք, մենք իներցիայով այդ համակարգերով ենք շարժվում։ Մեկ-մեկ մեզ էլ ա Պետրոսին ման, դուրս գանք այդ համակարգից, եթե այդտեղ Հիսուսը չկա, գնանք ուր ա Հիսուսը։ Գիտեք ինչի, չմնաց ընդե Պետրոսը, հետո Հիսուսի հետ վերադարձան նավը։ Մենք պետք ա դուրս գանք մեր մտքերի, մեր գաղափարների, մեր չգիտեմ այդ սիստեմներից, եթե Հիսուսը չկա, եւ այդ Հիսուսի ընդառաջ գնանք եւ չմնանք ընդեղ, Հիսուսի հետ գանք վերադառնանք մեր համայնք, մեր եկեղեցի, մեր ընտանիք, մեր սրտի մեջ։ Հիսուսը երբ որ եկավ մտավ նավը Պետրոսի հետ, ամեն բան ուրեմն լուծվավ, լուծվեց եւ հասան այնտեղը, որտեղ որ իրենք գնում էին, նպատակին հասան։ Ահա մենք էլ որպես Պետրոսի աշակերտներ, որպես առաքյալների աշակերտներ պետք է նայենք մեր մեջ, նայենք դրսերը։ Տեսա իարքե ֆիզիկական մի հասկացեք, նայենք տենանք ընդեա Հիսուսը, չէ, Սատանան էս էլ կխափի։ Ասում եմ, երբ որ ասենք ընդեա Հիսուսը, ընդեա Հիսուսը չհավատակ։ Ես ուղղակի ասում նայենք մեր համակարգի մեջ, արդյոք Հիսուսին չենք կորցրել։ Քնածա կամ դուսա եկե, նեղացրել ենք մենք Աստծուն, հեռացել ենք մեզանից։ Գնանք գտնենք, բայց չուրանանք մեր եկեղեցին, չուրանանք մեր համայնքը, իրա հետ վերադառնանք։ Չգիտեմ կարողացա միտքս բացատրել թե չէ, բայց Սուրբ Հոգին կբացատրի վստահ եմ, եթե ես չկարողացա ասել այն, ինչ որ ուզում էի ասեի։ Սատանան շատ հեշտ է խափում մեզ, սիրելիներ, մեզ թվում է, թե մեզ հնարավոր չի խափել, բայց ցավոք սրտի խափում է։ Մի հատված էլ կարդամ եւ կավարտենք։ Էլի հոբի գրքից կարդանք երկու հատված, եւ Տերը ասաց Սատանային. Որտեղից ես գալի։ Սատանան պատասխանեց Տիրոջը ու ասաց. Երկրի վրա շրջակայելուց ու դրա մեջ այստեղ այնտեղ ման գալուց։ Երկրորդ գլխի երկրորդ տունը։ Եվ Տերը ասաց Սատանային. Որտեղից ես գալիս։ Սատանան պատասխանեց Տիրոջը ու ասաց. Երկրի վրա շրջակայելուց ու նրա մեջ այստեղ այնտեղ թափառելուց։ Մարգարեության մեջ գրված է աշխարհի վերջի նշանների հետ կապված, ասում է գիտությունը պետք է շատանա եւ մարդիկ այստեղ այնտեղ պիտի շրջեն, այսինքն պիտի ճանապարհորդեն շատ։ Ահա այսօր տեսնում ենք գիտությունը շատացել է, չէ՞, առաջ նամակ էին դրում, մի քանի ամսում հասնում էր Փարիզ, մի քանի ամսից էլ պատասխանը գալիս էր, այդ մարդը, որ նամակը գրել էր, արդեն մեռել էր, այլ պատասխան պետք չէր իրեն։ Հիմա մի հետո դարավ Telegram, բա հերագիր, հետո դարավ հերախոս, բան հիմա էլ տեսնում ես կնոպկեն, Փարիզում ընկերոջդ հետ խոսում ես, գիտությունը շատ է զարգացել, առաջ մարդիկ ոտքով էին քայլում այշով, բան հետո զարգացավ վերջը։ Հիմա ամենազարգացած ինքնաթիռն է, մեկ էլ հրթիռը, որ բանը թռնում են գերձայնային, այսինքն այն, որ մենք խոսում ենք հեռախոսով, մեր այս ձայնից արագ այսօր ինքնաթիռներ կան, ավելի արագ են թռնում եւ այլն։ Այսինքն գիտությունը զարգացել է եւ նաեւ մարդիկ շատ են սկսել ճամփորդել, բայց չեք տեսնում, որ էսի Սատանայի, ճիշտ Սատանայի բանն է, ասում է երկրի վրա է շրջում, այս ինչ են ճամփորդում մարդիկ, երկրի վրա բաներ են փնտրում, ստեղ ընդեղ իրանց աշկերի հետաքրքրությունը, որ հպարտանան ասեն, ես եղել եմ Գերմանիայում, Ֆրանսիայում, Հարավային Աֆրիկայում, ես իմի շատ եմ պտտում, փող ունեն, պրի բարեգործություն անեն, ասում են, չէ, ճամփորդենք Սատանան, եւ երկրային բաներ, երկրային մարմնական հողային աշխատանքներ, ոնց որ այդ երիտասարդը, մեծ եղբայրը դաշտից գալիս էր, հողային աշխատանք անթադ երկրի վրա, մեր մտքերը բոլոր անհավատների, հավատացյալների մտքերը այս վերջի ժամանակներում երկրի վրա է, մենք երկրի վրա ենք ուզում լավ լինի, երկրի վրա ենք երջանկություն փնտրում, թափառենք ստեղ ընդեղ, նայենք այս այսպես կոչված աստղերը ինչ են ասում, բան աստղեր էլի, սպորտի, երաժշտության, բան, ամբողջ ազգը դրան, բոլոր ազգերը, մենակ մեր չէ, դրանով է տառապում, ով ինչ շորհակա, ով ինչ կերավ, ով ուր գնաց, ամգիր գիտենք, ամգիր,
մենք հետաքրքրվում ենք ես երկ, եթե ես էլ չեմ կարողանում, աղքատ եմ, Փառք Աստծո ինտերնետ կա, Փառք Աստծո ճակերտավոր էլի, Փառք Աստծո հեռուստատեսություն կա, նայում եմ, լսում եմ, ես իմ հագուրտ եմ, բայց չեմ բավարարվելու, մենք երկ ունենք, ծովու ջրերը, լեղի ու աղի, խմողին ծարավ կտան կատաղի, այսինքն խմում ենք, ավելի կատաղում ենք, ավելի ծարավում ենք, չենք կարողանում հագեցնել մեր ծարավը, երջանկության ծարավը, որովհետև մենք ուրիշ տեղ ենք փնտրում, դե մեզ սատանան ոնց որ ինքն էր անեցքի տակ, Տերը անիծեց սատանային, ասեց երկրի վրա սրջես, կերածը թող լինի, նույն բանը սատանան մեզ է, կոխում այդ անեցքի տակ, երկրի վրա շրջենք, ստեղ ընդեղ, տարբեր տեղեր, բան, ես ուտենք, են խմենք, ես հագնենք, էսի ունենանք, երկրային, Եվ են եկեղեցիները, որոնք կարծես ամենահոգևորը պետք լինեն, որ հոգևոր շնորներ են ստանում, եւ ամենամատերիալիստ եկեղեցիներն են, անցյալ անգամ խոսեցինք, իբր թե Աստծո հետ կապեր ունեն, ես իմինչեր հայտնություններ են ստանում, մարգարեություններ են ստանում, եւ այլն, բայց ամենամատերիալիստ մարդիկն են, ամենահարուստ մարդիկն են այս աշխարհի, այս հոգևոր սուրագատա, ինչեր քույրջան, փոխնակ, այո, հոգևոր փոխնակ, սուրագատա, ոչ թե հոգևոր, բայց Պողոս առաքյալը մեզ ասում է, որ Տեր Հիսուս Քրիստոսը մեզ օրհնել է եւ տվել է մեզ ամեն ինչ, հիմա մի հատ էլ կարդանք եւ ուրեմն ավարտենք, նորից կարդանք այսօրվա նյութը եկեղեցու եւ Եփեսացիներին ուղված թուղթը Պողոս առաքյալի, Պողոսը Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը, Եփեսոսում եղող սրբերին եւ Քրիստոս Հիսուսին հավատացողներին, շնոր եւ խաղաղություն ձեզ մեր Հայր Աստծուց եւ Տեր Հիսուս Քրիստոսից, օրհնյալ լինի Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց բոլոր հոգեոր օրհնություններով երկնային տեղերում Քրիստոսով, տեսեք նրա բոլոր օրհնությունները երկնային օրհնություններ են, հավիտենական ճշմարիտ երջանկություն, ինչպես մեզ նրա մեջ ընտրեց աշխարհի հիմնումից առած, որպեսզի մենք սիրով սուրբ եւ անարատ լինենք նրա առջև, սա է ճանապարհը երջանկության, այդ որդին հասկացավ, խոզերի մեջ, ցեխերի մեջ, անարակության մեջ երջանիկ չեղավ, բայց երբ որ վերադարձավ եւ սկսեց հոր պատվիրանները պահել, սկսեց հորը ճշմարտապես սիրել, հոր տան մեջ մնակվել հոր ասած կանոններով, ուրախություն էր մեծ, երջանկություն էր, որ պատահեց նրա հետ, իսկ այդ որդին հորտան մեջ էր, բայց մտքով աշխարհի մեջ էր, սրտով աշխարհի մեջ էր, եւ դժբախտ էր, երջանիկ չէր, եւ չգիտեր, որ ինչ որ հայրը ունի իրանն, շատ մեծ ողբերգություն ասա, մեզ իր որդեգրությանը նախասամանեց Հիսուս Քրիստոսի ձեռքով իր կամքի բարի հաճության, մեզ որդիներ ա սարքել Տերը եւ դուստրեր, ի գողություն իր շնորի գերազանցությունով, որով նա մեզ ընդունելի դարձրեց սիրելու մեջ, ում մեջ մենք փրկություն ունենք նրա արյամբ, մեղքերի թողություն նրա շնորի ճոխության չափով, որ առատորեն տվեց մեզ ամբողջ իմաստությամբ ու հասկացողությամբ, մեզ հայտնելով իր կամքի խորհուրդը, իր հաճության համաձայն, որն ինքը որոշել էր ժամանակների լրման տնորինման համար, որ ամեն բան իմի բերի Քրիստոսի մեջ եւ երկնքում եւ երկրի վրա եղող ամեն բան նրա մեջ, ում մեջ մենք նույնպես ժառանգություն ստացանք նախասամանված լինելով ըստ նրա նպատակի, ով ամեն ինչ իրագործում է իր կամքի խորհրդով, որպեսզի մենք, որ Քրիստոսին հուսացողներից առաջին է եղանք, նրա փառքի գովեստը լինենք, ում դուք էլ հուսացիք, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, ում հավատալուց հետո նույնպես խոստման Սուրբ Հոգով կնքվեցիք, ով մեր ժառանգության գրավականն է, մինչև ծախու առնված սեփականության փրկագնումը, ի գողություն նրա փառքի, ամեն։